Հայ հորիզոնցը զիհեդ է այսօր Լավալի Բարոնյան սրահեն ներս։ Որտեղի կունենա Լավալի հայ օգնության միության Շուշի մասնաճյուղին գազմագերված Անուշեղենի եւ Խմորեղենի վաճարկը ինը բաստ օգնիր Լիբանանին նախաձեռնության։ Օգնիր Լիբանանահայության ծրագիրը իր մեկնարկը գադարեց հոկտեմբեր ամսուն։ Գազմագերբությունն է հայ օգնության միության Կանադայի շրջանային վարչության համակորձակցությամբ համականադական արումով բոլոր քույր միություններուն։ Այս միացյալ հանձնախումբը կնախադեպե տելեթոն մագազմագերբել նոյեմբեր ամսուն սույն նպատակին համար։ Երեք անցյալ տարի մեր Արցախյան պատերազմին աս գաղափարը հղացան մեր ընկերուհիները, որ պամենենք առավելակույն ձևով գումար հայթայթելու համար։ Ուրեմն այս տարի, երբ որ Լիբանանի ազգացությունները հագարականոր, որ անցյալ տարի երկու անգամ հանգանակություն, որ եղավ ՀՈՄ-ը հատկապես եւ մասնավորապես Շուշի մասնաճյուղը, շատ աշխատանք տարինք եւ շատ ներդրում մեր կարողութենեն ավելի ասեմ, որ մասնակցեցանք այդ հանգանակություններուն, ուրեմն նկատի ունենալով COVID-ը, նկատի ունենալով, որ մենք 1.5 տարի է վերցերնարկներ չունինք, հասույթ չունինք, եկամուտ չունինք, ուրեմն պետք էր պամը մտածենք, որ մեծակումար ունենանք և նույն ձևով մասնակցենք դեղի ունենալիք թելեթոնին, ուրեմն ընկերուհիներուն հետ երբ խորհրդակցեցանք, ասինք, որ լավակույն ձևն է խմորեղենի վաճարկ, հատկապես մեր հայկական խմորեղենները, որոնք մեր ընկերուհիները սիրով եւ նվիրումով կպատրաստեն, եւ ադանգով ծերնարգեցինք, հույսով ենք, որ վստահ եմ, ոչ թե հույսով եմ, թե մեր ընկերուհիները, թե մեր համագերները, մեր ժողովուրդը կքաչալերը նպատակը կիդեն, որտեւ հասույթ ամբողջությամբ պիտի հատկացվի Լիբանանի հայկաութին։ Դարված աշխատանքը բարերով կարելի չէ կնահատել։ Ընկերուհիները շատ-շատ համերաշխ ասեմ, շատ հաճելի աշխատանք տարինք։ Եղավ մեկ ամիս է անշուշտ ՀՈՄ-ի նպատակին չխոսինք, որովհետև արդեն գիտեք, բարեսիրական է միշտ նպատակը, և այս պարակային Լիբանանի օգնության համար էր։ Ուրեմն սկսանք ամիսմա առաջ արդեն բղբեղի մազուկի պատրաստությամբ։ Ինչպես գիտեք, ՀՈՄ-ը միայն բարեսիրական, ասենք, օգնություն, այո, բայց եւ այնպես սորվելու է, այսինքն դբրոց է, որովհետեւ լալով ես, օրինակ, չէի պատրաստած մինչև այսօր որևէ մեկ ժամանակ բղբեղի մազուկ չէի պատրաստած, ինձի համար սորվելու առիթ էր, որ ինչպես կպատրաստեն, ինչ են, օրինակ, տարբեր հանքրվանները, որ մեկ անցնի պատրաստությունը։ Ադգեյեց կա, ուրեմն այս շաբթվա, որ ավելի մոտ էր այլևս, ուրեմն այսօր վաճարկին, պատրաստեցինք ցիտաբդուղով հացը, շաբիետը, անոնքալ, տարցյալ միջուգը, պատրաստելու ձևը, որքան երկար ժամանակ պիտի առնե, որ եպի, նաև պատրաստեցինք բանիրով բերակը, անշուշտ, ինչպես ասեմ, ասիգա արիթ մտողը լավ, որ ուղեմ հանրության և ավելի երդասարդ մամաներուն, որ գուզեն նաև սորվիլ ինչպես կպատրաստվի, այսին միայն այո կաչալերելն ալ պաժիմ մն է, որ գուկան և իրենց մասնակցությունը գպերեն, տրամագան, նյութական, ադի ալ մեծ, այսինքն աճակցություն է, բայց և այնպես կսորվի նաև, օրինակ պաներգավոր բիդի մորցվին շրջամը վերջ, ադիգա գրնա փոխանցվիլ, օրինակ բղբեղի մածուկ այլևս չեմ գարձեր, որ այսին միդի մորցվի շրջամը վերջ, լավ գելա, որ ամկան և ծանոտանան աշխատին և սորվին, շատ հեզասահստ ընտացավ աշխատանքը, պերանին լուր ամեն մարդ կաշխադեր միայն, նպատակը հստակ էր։ Շատ շնորհակալ ենք ձեր բարձ կգադար։ Մերսի, ձեր ալ բարձ կգադար, մերսի, որ կկաչալեր եք։ Thank you.
որոշ գումարը ունիք ձեր մտքին մեջ, թե որ որքան որ հավաքվի։ Նպատակ ունենք 6-8000 դոլար։ Ուրեմն, եթե ժողովուրդը մեզի քաչալերը եւ մեր այսօրվա սեղաններուն վրա գտնվածները բոլորը ձախվին, գհավատամ որ գհասնենք մենք այդ գումարին։ Եթե գարդոնեք ընկերուհիդ համար շնորհակալություն այդնեմ մեր բոլոր ընկերուհիներուն, մեր բոլոր համագիրներուն, անձանոթներ հերացանեցի նսելու, որ լիբանանցի ընտանիքը շեր արածեի Facebook-ի վրա, հերացան Ֆլորա ինչով գրնամ օգնել, սի Անուշեղեն եթե գրնաս բերը, հա սավ սիրով, երկու դոբրակ Անուշեղեն բերավ, այսինքն բոլորին շնորհակալություն, անդամներուն, ոչ անդամներուն, համագիրներուն, անոնք որ մասնակցեցան գոժանտագեն մեզի միան ոչ միան հիմա, միշտ, երբ որ մենք թուրը զարգացենք կամ հերացայնացենք, անպայման, անբավական թերական պատասխանը ստացացենք, շնորհակալություն եւ բոլորին վարձ կգադար։ Ցեզիա շնորհակալություն ընկերուհիդ համար, որ միշտ մեր գողքին եք, շնորհակալ եմ։ Տարի Տեգդեմպեր ամսու 12-ին Իսրայելի Էյլատ ձովապնյա քաղաքի մեջ դեղի պիտի ունենա Miss Universe-ի 70-րդ մրցույթը։ Այս արծիվ Հայաստանը պիտի ներկայացնե 24 ամյա Նանե Ավետիսյանը։ Նանեն ծնած է Երևան, ան իր գրթությունը ստացած է իրավապանության մեջ, վկայյալ երկու համալսարանների զուգահեռապար՝ Հայաստանի ֆրանսական համալսարանեն եւ ֆրանսայի Ժան Մուլեն Լիոն 3 համալսարանեն։ Կխոսի հայերեն, ֆրանսերեն, անգլերեն եւ ռուսերեն լեզուները։ Ունի 8 քույր եւ 2 եղբայր։ Կաշխատի միջազգային բարեգործական հիմնադրամի մեջ որպես գործառնություններու դնորեն Chief Operations Officer։ Մեծ ուրախությամբ այսօր կհյուրընկալենք Նանե Ավետիսյանը Երևանեն։ Բարև Նանե, ինչպե՞ս եք։ Բարև ձեզ։ Ես շատ լավ եմ եւ շատ շնորհակալ եմ հրավերի համար։ Խնդրեմ, մենք ալ շատ ուրախ ենք, նախ կուզենք շնորհավորել ձեր մասնակցությունը, վստահ եմ, որ մեծ պատվով պիտի ներկայացնեք Հայաստանը եւ մենք ալ մեծ հպարտությամբ պիտի հետևենք ձեզի։ Նանե, սկսելու համար քանի երկիրներ պիտի մասնակցին այս մրցույթին կապարունիկ։ Այո, ընդհանրապես 90 երկիր մասնակցում է։ Այս պահին դեռ որոշ երկրներում մրցույթները ներպետական գնում են, այսինքն ոչ միջազգային, ամեն երկիր իր պետության ներսում անում է դեռ մրցույթը։ Եվ աստիճանաբար նոր երկրներով սկսում է ցանկը համալրել։ Այո, իսկ ծեր առաջին մասնակցությունն է այսպիսի մրցույթի մը։ Ես երբ 15 տարեկան էի, մասնակցել էի նաև Միս Աշակերտուհի մրցույթին եւ հաղթել այդ մրցույթում նույնպես։ Բայց դա ավելի սիրողական եւ փոքր մակարդակի մրցույթ է, այնպես որ ավելի պրոֆեսիոնալ եւ մեծ մակարդակով եւ մեծ մասշտաբներով կազմակերպված իմ մասնակցությամբ սա առաջինն էր։ Նանե, դուք ուրեմն գներգացնեք հայ գնգամը դիբարը իր ամբողջականության մեջ, ասենք, այսինքն լաուսյալ, լա ինքնավստահ, զորավոր եւ քերեցիկ, անշուշտ քերեցկությունը աստծո բարգևն է մեր հայ ազգին։ Նախ ինչու իրավապանություն ընդրադեք եւ ինչպես կգնաք, ասենք, ձեր այս ընդրած ճյուղով օգտակար դառնալ կամ օրինակ դառնալ ներկա սերունդին մոտ։ Գաղտնիք չէ, որ հայ հասարակության մեջ կինը ավելի քիչ գնահատված է, քան տղամարդը։ Դա մի փաստ է, որը ցավոք սրտի կա մեր իրականության մեջ։ Եվ նաև որպես իրավաբան ես իմ ուսանող տարիներին շատ-շատ եմ բախվել դեպքերի, երբ կանանց իրավունքները ոտնահարված են, հատկապես գյուղական տարածքներում,
իրավիճակը շատ-շատ սուր է։ Կանայք չունեն ընտրության իրավունք, կանայք ստիպված են ենթարկվել սկզբում իրենց ծնողներին, իհարկե ծնողներին ենթարկվելու մեջ ոչ մի վատ բան չկա, բայց շատ հաճախ ծնողների պահանջները լինում են շատ անհամապատասխան աղջիկների ցանկությանը։ Ես ինքս հանդիպել եմ դեպքերի, երբ երիտասարդ աղջիկները ցանկանում են գալ Երևան, կրթություն ստանալ, բարձրագույն կրթություն ստանալ, աշխատել, բայց ծնողների կամքով ստիպված ամուսնանում են։ Հետո ստիպված ենթարկվում են իրենց ամուսիններին եւ սկեսուրներին, ու ինչը առաջացնում է շատ-շատ դժվարություններ իրենց կյանքում։ Ես հակված եմ մտածելու, որ ամեն մարդ անհատականություն է եւ յուրաքանչյուրն ինքը պետք է ընտրի իր համար թե ինչ է ուզում։ Պատվան չկա նրա մեջ, որ կինը շուտ ամուսնանում է, երիտասարդ տարիքում երեխաներ է ունենում, մեծ ընտանիք է ունենում, բայց հակված եմ մտածելու, որ դա պետք է լինի յուրաքանչյուրի ընտրությունը։ Լինել կին հայ հասարակության մեջ դա մի քիչ մարտահրավերային է, որովհետև դու ստիպված ես ծնվածդ օրվանից ապացուցել քո ինքնությունը, ապացուցել, որ դու հավասար ես, ապացուցել, որ դու ունես հավասար իրավունքներ եւ հավասար ներաշխար, ունես ընտրության իրավունք։ Հատկապես ծնվել ու լինել գեղեցիկ կին նշանակում է, որ նաեւ դու պետք է պայքարես նրա համար, որպեսզի ընկալվես ավելի խելացի։ Մի դեպք կպատմեմ։ Ես աշխատանքի էի գնում, միշտ շատ հարդարված, մազերս միշտ հարդարված, միշտ մի փոքր շպարված եւ բարձրակրունկներով, ու մի անգամ երբ խոսում էինք կոլեգաներիս հետ, ընդհանուր քննարկում էր, ու խոսում էինք դիասպորտից, ես դիասպորտի մեծ սիրահար եմ, ու բացահայտեց, որ ես զբաղվում եմ դիասպորտով եւ ունեմ իրավաբանական կրթություն, երկու համալսարան եմ ավարտել, իմ գործընկերներից մեկը ինձ ասեց, «Վայ», ասեց, «ես ապշած եմ, փաստորեն դու գեղեցիկ լինելուց բացի նաև խելացի ես»։ Դա ինձ համար կյանքում լսած ամենամարտահրավերային արտահայտությունն էր։ Շատ-շատ ցավալի է, երբ Հայաստանում տեսնում եմ, որ կանանց կարծիքը լուրջ չեն ընդունում, այսինքն հաշվի առնելով, որ արդեն խոսողը կին է, շատ սուր են վերաբերում, շատ այսպես ավելի քննադատողական են մոտենում։ Տղամարդկանց շատ բան են ներելի մեր հասարակության մեջ, բայց կանանց հանդեպ մի քիչ ավելի խիստ է եւ պահանջկոտ է ցավոք սրտի հասարակությունը։ Եվ դա մի բան է, որ ինձ դուր չի գալիս, եւ կցանկանայի պայքարել իմ երկրում կանանց հավասար իրավունքների համար, որ ընտանիքում յուրաքանչյուր կին դիտվի հավասար եւ լինի միայն փոխադարձ հարգանքի եւ սիրո մթնոլորտ, ոչ թե իշխանության մթնոլորտ, որտեղ ինը չունի ձայնի իրավունք, չունի կարծիք արտահայտելու իրավունք։ Այո, դուրսեն ցիդված, երբ այս բոլոր լուրերը գլսենք, դժբախտաբար, երբ իրականությունը գահարցնենք, կժխտեն։ Այդքան նուր բարձ է այսիկա Հայաստանի մեջ, որ ընդհանրապես գնախնդրեն չխոսիլ այդ մասին կամ ժխտել, ասելով, որ այսպիսի հարց գոյություն չունի։ Բայց կգարձեք, որ վերջին դարիներուն հարաճխաղաց արցանակրված է այս ոլորտի մեջ։ Այո, ես ուզում էի ասել, որ Երևանում իրավիճակը մի փոքր այլ է, չնայած ոչ համատարած, բայց գնալով վիճակը զարգանում է։ Կան շատ քաղաքներ Հայաստանի մեջ, որտեղ նույնպես գնալով այդ իրավիճակը փոխվում է։ Մարդիկ ավելի զարգանում են, տղամարդիկ ավելի սկսում են ուրիշ ձեր երևույթներին նայել, եւ սա ինձ հույս է տալիս, եւ ես կարծում եմ, որ այո, կգա մի ժամանակ, երբ որ մեր երկրում կինը նույնպես կլինի հավասարաչափ իրավունքներ ունեցող, ինչպես տղամարդը։ Իրավիճակը գնալով փոխվում է, շատ-շատ ընտանիքներ կարելի է մտնել և տեսնել, թե ինչքան հարգված եւ ինչքան սիրված է կինը, ինչքան մեծ կարեւորություն ունի այդ կնոջ խոսքը։ Այսինքն այնպես չի, որ իմ ասածը համատարած նույնն է Հայաստանի բոլոր ընտանիքներում։ Իրավիճակը գնալով փոխվում է, եւ ես նույնպես ցանկանում եմ ունենալ իմ մեծ ներդրումը այդ փոփոխությունների մեջ։ Շատ լավ։ Ելնելով մեծ ընտանիքի մը անդամը, այսինքն ինչպես կնանք ասել, ինչ եղած են ձեր մարդահրավերները կամ առավելությունները մաս կազմելով այսպիսի մեծ ընտանիքի մը։ Գիտեք, ես երբ որ ինձ ասում են ինչ է քեզ համար սերը, ես առաջին հերթին պատկերացնում եմ իմ ընտանիքը։ Իմ ընտանիքը մի մեծ սեր է ինձ համար, որտեղ ես ունեմ 9, որտեղ մենք 9 քույր ենք եւ 2 եղբայր։ Յուրաքանչյուր երևույթ ունի իր դրական եւ բացասական կողմերը, նույնը մեծ ընտանիքն է։ Դրական կողմերը շատ-շատ են, սկսած նրանից, որ դու դաստիարակվում ես տարբեր բնավորություն ունեցող մարդկանց հետ միասին, մենք բոլորս շատ տարբեր ենք ընտանիքում։ Ունենում ես մեծ network, դու ունենում ես մի հսկայական բանակ միշտ քո կողքին, 10 հոգի
գումարած դրան մյուս բարեկամներն ու հարազատները, դու տեսնում ես քո մեծերին, ոգեշնչվում ես իրենցով եւ միշտ փորձում ես ձգտել, հասնել, սրանք շատ մեծ կողմեր են եւ ես անձամբ զգացել եմ բոլոր այդ հատկանիշները։ Մյուս կողմից դա ունի իր բարդությունները, քանի որ մեծ ընտանիքներում կարող են առաջանալ շատ ֆինանսական բարդություններ, հնարավոր է դու միշտ չունենաս այն, ինչ որ դու իրոք կցանկանայիր ունենալ, միշտ պետք է ամեն ինչ կիսես եւ դա ունի ինչպես լավ, այնպես վատ կողմերը։ Ես օրինակ ինձ դա օգնել է այն առումով, որ ես աշխատել սկսել եմ շատ վաղ հասակից, որպեսզի օգնեմ իմ ծնողներին, որպեսզի կարողանամ իմ ընտանիքի փոքր անդամների հոգսը նաև կիսել, եւ աշխատել սկսել եմ 13 տարեկանից, որպես թերի, քանի որ բարձրահասակ էին, ինձ հավատացել էին եւ չէին էլ ստուգել անգամ, թե քանի տարեկան եմ, ինձ տալիս էին այսպես գեղեցիկ պարիկ, գեղեցիկ մեծ հագուստ եւ ես հագնում էի դա, գնում էի երեխաներին իրենց տարեդարձին ուրախացնելու համար, իմ տարիքակիցներին։ Չնայած նրան, որ այն ժամանակ ես աշխատում էի ընդամենը 1000 դրամ, ամբողջ օրվա համար դա անում է $2 ընդամենը, ես ինձ զգում էի շատ գոհ, ես ինձ զգում էի շատ ինքնուրույն, ու հետո բնականաբար արդեն սկսեցի աշխատել ամեն տարիքում, մեծ փորձ եմ կուտակել, չնայած շատ ժամանակ աշխատել եմ ծանր եւ բարդ աշխատանքով, օրինակ երբ համալսարանում էի, իմ համալսարանը համարվում է Հայաստանում ամենաբարդ համալսարաններից մեկը, որովհետեւ շատ խիստ են, ներումներ չեն լինում, դրվածքը ուրիշ ձև է։ Եվ երբ ես աշխատում էի միաժամանակ ու սովորում էի համալսարանում, արդեն դա ամառային արձակուրդի աշխատանք չէր, այլ զուգահեռ դասերին, նույնպես շատ-շատ բարդություններ կային։ Եղել են օրերը, երբ որ ես շատ հուզվում էի, չէի ցանկանում աշխատել գիշերներին, որտեղ արդեն էլ ուշ չունեի, բայց միշտ ինձ ուժ էի տալիս, ասելով, որ հենց այսպես են մարդիկ զարգանում, ինքնազարգացման ճանապարհը սա է։ Չի լինում միայն գրքեր կարդալով, չի լինում միայն համալսարանում սովորելով, պետք է պատրաստ լինել կյանքի դժվարություններին ու դրանք հաղթահարելով անցնել առաջ։ Նանե, իմ հաջորդ հարցումս ուրեմն պիտի լա քաղաքականության մասին։ Գիտենք, որ իբր Miss Universe-ի ներգայացից շատ քաղաքականության մասին չեք սիրեր անդրադառնալ, բայց մենք ուզենք լսել ձեր անձնական մասնակիտական գարձիկը իբր իրավապան։ Այս վերջին Արցախյան պատերազմին յետք ուզենք ձեր գարձիկը ներգա Հայաստանի մեջ դիրող իրավիճակին մասին, այսինքն ներգաիշխանության որդեգրած ռազմավարության մասին, որքանով ճիշտ կտեսնեք կամ վտանգավոր, եւ ընդդիմության ջիքերը հաջախ որ գործեն իշխանապողություն գդարել, այսինքն ըստ ցեզի ինչպես կտեսնեք ցուկ, ինչպես կփապակիք տեսնել Հայաստանը։ Ես որպես մարդ, ով աշխատում է բարեգործական հիմնադրամում, ամեն օր առնչվում եմ պատերազմի հետևանքների հետ։ Ես տեսնում եմ շատ երիտասարդ տղաների, ովքեր այլևս լիարժեք չեն լինի երբեք, ոչ հոգեպես, հնարավոր է շատ դեպքերում, ոչ էլ ֆիզիկապես։ Պատերազմը դա մի մեծ չարիք է, եւ ինչպես մեր ծովված տղաներից Ալենն էր ասում, դա ամենամեծ սիրահարն է, ով այնքան սիրարված է աշխարհին, որ տանում է լավագույններին։ Եվ ես իրավիճակի փրկությունը տեսնում եմ միայն կրթության որակի բարելավման մեջ։ Ես կարծում եմ, որ այսօր անկախ իշխանությունից, անկախ քաղաքական հայացքներից, յուրաքանչյուր հայ պետք է լծվի կրթության որակը բարձրացնելու գործին։ Ես դեռ դպրոցական տարիքից միշտ ասում էի, որ մեր երկրում կրթության մակարդակը շատ ցածր է։ Ես դա տեսնում էի, եւ դա էր օրինակ պատճառը, որ երբ որ ես համալսարանը ավարտեցի, ես հետ վերադարձա իմ դպրոց եւ փորձեցի իրավաբանություն դասավանդել ավագ դպրոցի երեխաներին, որպեսզի իրենք ունենան իրավագիտակցության բարձր մակարդակ։ Երբ որ ես էի սովորում, մենք այդ առարկան չէինք անցնում, որովհետև դա համարվում էր ոչ այնքան կարևոր առարկա։ Ու իմ սիրտը միշտ ցավում էր նրա համար, որ մեր երիտասարդները մեծանում են առանց իմանալու սահմանադրության ու օրինակ ցանկացած օրենսգրքի իրավաբանական ուժը։ Մեծանում են առանց իրենց իրավունքների մասին տարական գիտելիքների։ Եվ ես կարծում եմ, որ յուրաքանչյուր երկրի փրկություն դա կայուն եւ որակյալ կրթությունն է։ Մենք դպրոցում պատմությունից սովորում ենք, որ հերոսներ են մարդիկ, հերոսներ շատ կան, ովքեր պատերազմում են, ովքեր հաղթում են եւ իրենց փառաբանում են, կոչում ենք հերոսներ։ Ես ուզում եմ ասել, որ ժամանակները փոխվել են եւ ուզում եմ լինենք պատմության այն սերունդը, որ կփակի edge-ը, որտեղ հերոսներ են պատերազմողները, եւ կբացի մի նոր edge, որտեղ հերոսներ կհամարվեն մարդիկ, ովքեր կարողանում են զարգացնել իրենց երկիրը, դարձնել իրենց ժողովրդի կյանքը շատ ավելի լավը,
շատ ավելի բարեկեցիկ առանց պատերազմների եւ կրթելով նրանց եւ խաղաղություն բերելով իրենց երկրին եւ ունենալով կայուն տնտեսություն եւ ունենալով որակյալ մարդկային հատկանիշներ։ Սկսենք դպրոցներից, եթե մենք տանք երիտասարդությանը որակյալ կրթություն, եթե մենք սովորեցնենք իրենց լինել կիրթ եւ գրագետ մարդիկ, տանք անհրաժեշտ փորձ եւ գիտելիքներ, մենք ես վստահ եմ, որ կունենանք հզոր հայրենիք։ Եթե մենք չտարանջատենք կինը տղա մարդուտ, եթե մենք չտարանջատենք տարբեր հատկանիշներ, որոնք այսօր անում ենք իրականում, այլ վերաբերենք յուրաքանչյուր մարդու որպես անհատի, ով կարող է, ով բավականաչափ խելացի է եւ բավականաչափ հնարավորություններ ունի, եւ սիրենք մեկս մյուսին եւ հոգատար լինենք մեկս մյուսի հանդեպ, մենք ունենանք շատ ավելի լավ երկիր, քան ունենք հիմա։ Շատ շնորհակալ ենք ուրեմն Նանե, այս արիթին համար, որ մեզի այսօր ընծայեցիք, մենք կսպասենք ձեր լավ լուրերուն, կմաղթենք հաջողություններ ձեր ոլորդին մեջ, լա իրավապանության և լա մասնակցության Miss Universe-ի, որը պիտի դեղի ունենա Tech Demper-ի մեջ, ուրեմն կսպասենք ձեր ուրախ լուրերուն և վստահ ենք, որ մեծ պատվով պիտի ներկայացնեք մեր երկիրը։ Շնորհակալ եմ ձեզ ինձ հրավիրելու համար, շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Այո, հետևեք նորություններին, հետևեք, նաև ես ունեմ կարիք իմ հայրենակիցների, որպիսի հետևեն իմ սոցիալական էջերին և ակտիվ մասնակցեն, քանի որ մրցույթում շատ են նայում այդ, թե ինչքան են քեզ մարդիկ քաջալերում, ինչքան են քեզ հետևում քո հայրենակիցները։ Ես շնորհակալ եմ շատ հնարավորության համար, հույս ունեմ մի առիթով կհանդիպենք կրկին։ Անպայման, հաջողություն։ Հաջողություն։ Հայհորիզոն ձեզի հետ է այսօր Բոսահայ մշակութային կենտրոնեն ներս։ Այսօր դեղի ունենա պաշտոնական բացումը Հովհաննես Գյումջյան գրատարանին, կազմակերպությամբ մեկ մշակութային միության հանձնախումբին։ Պաշտոնական բացումին զուգահեռ դեղի ունենա նաև նկարչական և քանդակի գործերու ցուցահանդեսը և ինչպես նաև գեղարվեստական հայտակիր։ Գրադարան ունի 4000-ից ավել գրքեր, դա չհասված ալմանախները, ամսագրերը, պարբերականները, միայն գրքերը, և կան շատ հին գրքեր, որ սկսում են 1800-ականներից, և շատ նոր գրքեր, և իհարկե բաժանված է այնպես, սիստեմավորված է, որ պիզի հեշտ լինի գտնել, ամեն մեկը ըստ իր հետաքրքրության կարող է գտնել ցանկացած գիրքը, բաժանված է դասական գրականության, ըստ քաղաքականության, աշխարհագրության, արվեստ, երաժշտություն, այսինքն ցանկացած ոլորտը, որ ձեզ հետաքրքրում է, կարող է հեշտությամբ գրկել այդ գիրքը։ Ուսանողներու համար, աշակերտներու համար հարմար, ասենք, պայմանները կան, որ հոսքան։ Այո, իհարկե, կան դասագրքեր, կան և ճանաչողական մեծ գրականություն կա այստեղ, այնպես որ սիրով սպասում ենք բոլորը, բոլոր ցանկացողները կարող են գտնել ըստ իրենց հետաքրքրությունների ճաշակի, խնդրեմ եկեք, սիրով սպասում ենք։ Ձեզի համար Կրատարանիմը պացումը կամ կրատարանիմը կոյությունը հայկական կենտրոնեն ներս ինչու կարևոր է։ Այնպիսի կարևորություն ունի, որով Հովհաննեսը ինքը արդեն շատ մոտ է այս միության և հիմնադիրն է, առաջին հիմնադիրներն է, և ես, երբ որ
հաշնվեցա իմ ամուսինես, շատ մեծ պապակ ունեցա, որ իրեն հիշադակին նվիրեմ այս բզդիկ համեստ վայրը Հովհաննես Քյումջյանի անունով։ Եվ ինձ համար շատ շատ կարևոր է այս վայրին հարադևությանը միշտ ամեն մարդ կան օգտվին եւ ես ալ այս լուրերը իմանալով ուրախ եմ։ Իսկ ձեր ամուսինը ընթերցասեր մեկներ։ Շատ, շատ։ Որովհետև ինքը որբ լալով մեծած է եւ ինքսին հասուցած է, ասի ջանի մահասավ եւ անգևեշնա ճիշտապար ես ունին դարեկան գործունեց իրեն։ Այդպես։ Բայց լավագույն ձևն է իր հիշադակը միշտ վարբահելու։ Միշտ վարբահել եւ ես ալ գիչանամ, որչափ որ գնամ, իր հիշադակը միշտ վարբահել։ Շատ շնորհակալ եմ ձեր բարձկ կատար։ Խնդրեմ, խնդրեմ։ Օդարության մեջ կամ ինչպես որ մեր քաղտուճախներում մեջ այսպեսի քրատարանի մը կազմակերպվիլը, վերապացվիլը, արժևորվիլը մեզի շատ հոգեկան նկոհացում գտա և հույս գտա, որ ապակային դագավին պիտի շարնակենք կարդալ։ Շատ հաճելի այսպես քրոներու նգարներով շրջապատված լալ, բոլսահայ քրոներու քիրքերով շրջապատված լալ այսպես և շատ էր ասոնցում է ծախու են։ Պարզապես այս մեր հայապահպանման կարևոր գործերը մեկն է։ Աս աշխատանքը երկու տարի առաջ սկսավ COVID-ն առաջ, քրատարանը ուզեցինք քիչիկ մը վերանորոգել, քիրքերը ավորձևով դեղավորել, եւ Դիգին Նելի Ալեքսանյանը հարգավ մեզի օգնեց հայրեն քիրքերով, կորձին շատ ինքը ըրած է, եւ COVID-ին ադենը շատ չգրցանք շարնագել, բայց հիմա իդ լմնցուցին կորզը եւ շատ ուրախ ենք։ Տամար իբր երդասարդ, երբ որ աս քրատարանին վրա աշխատեցար, քու հայրեն քիրք կարդալու սերդ մեջդ ավելցավ։ Այո, միշտ ես արդեն քիրքի խնդեմ, so վրայնա հայկական եւ հայրենի քիրքի խնդեմ։ Արդեն հերանեվես բավական հոսքուքանք եւ ամեն մեր քալուն նոր փամը գտնանք, նոր փամը գսորվինք, so գուհուսամ որ ամեն մեր երդասարդները ամեն մարտը քա եւ ամեն մարտ կորդաձե քրատարանը եւ ամեն արժեքավոր քիրքերը որ ունենք։ Երեգոյին քինի մշուրջ ներգաները վայելեցին ջոխ եւ հարուստ քրական հանդիսությունը, երեգոմը հարուստ ասմուկներով, հայ գին փանաստեղծներու ցյանքին մասին ընթերցումներ կատարելով, հադուկ պատկամներով ուրշեշտը տրվեցավ հայ քրականության գենսական առակելության մասին հայաբահբանման գործի մեջ։ Մնացեք մեզի հետ միասնապար վայելենք երեգոն։ Of course, just a brief introduction to the many hundreds of Armenian women writers who have left their legacies behind for us to reflect on and appreciate. What impresses me the most about all six of these women was their dedication to their work and their ability to act as intellectual and moral leaders among Armenian and non-Armenian audiences alike, despite their gender and social status. Հայերեն ընդերցողներուն եւ որքանով պատրաստ են բարձրացնելու հայկրողը։ Այս բոլորը ամիջական օրենք գարանջվին հայերեն գրելու բանջին հետ։ Բաժարաններն ու մշակութային միությունները կքաչանեն հայ քիրքը, հայ քիրը իրենց կազմակերպած քրական ցեղակներով, բնորձություններով։ Սակայն իբրև հանրություն, քանի մի քայլ անցին պետք է երթալ ու քողները արժան ավես գնահատել։ Եվ մնամատ պետք է գարտալ իրենց գործերը, միայն այս կերպ կարելի է իսկապես քաչալերել նոր քրողները և արմատապես զորացնել մեր քրական իշխանությունը։
այլևս մեր ագրգալությունը սկրքի մեջ նոր հայտնող ունենալու անբարասպանում դա։ Ոսայ միության այս կիզախ կայլը կիրկի կանցանանքրատրան հաստալելու դա հավասիկ միջոցառում են են, սատեն հանդիսանալու այլ եզուներու բողքին հայերեն կիրկի ընթերցման ու դարացման։ Եվ վերջապես քրողը պիտի քրե, որովհետև չի գնար չքրե, սակայն ժողովուրդը չի գնար քրող ունենալ, պարզապես որովհետև տվահան չի ունենալ, ինքալ թերթումի իր քրողներու մշակման մեջ, մինչ քրողը գնա քրողը առանց իր սեփական ազգի զորավիքին, ազգը քրող չունենար առանց իր մայրենի լեզվով քրող զավակներու։ Spectateurs silencieux qui assistent à l'enterrement de nos prières, je vous écrirai ce poème, ma définition de la guerre. Le vent transporte les larmes à contre-courant du temps et de l'océan. Mes mots mortels pourriront sous les arbres d'abricots. Tu marieras un Arménien, me dit-on, je prie au ciel alors que mes poumons se remplissent de terre. Remarquez-vous, la rage transperce nos langues en extinction. Les oiseaux s'envolent et s'évaporent au profit d'eux. Un dialogue de sourds en boucle, en boucle, en boucle, en boucle et en boucle. Le doudouk qui est le souffle de la tristesse enivrante. J'orne mon corps des vestiges d'une terre que je n'ai jamais connue. Սարհատ քրազի մեծ ռոբախույր խոմ կպուրեն որտան կարմիր ու մահաղատ կպուրեն բանկ կպուրեն աբաշխարանք կպուրեն ծոմ ու մեծ բաղ ուժանություն կպուրեն ավետարան կպուրեն խաչ ու նարեկ աղոտ ու խոր ու շարագան կպուրեն մահ կպուրեն հերոսամար ու նահատակ կպուրեն արև ու արդ կպուրեն, վարդ ու սոխակ, սայատ նովակ ու կոմիտաս կպուրեն, կյանք կպուրեն, վերաթարցնում ու հաղթանակ կպուրեն, ուր որ լանդ հողմացրիվ, ուր որ կաղթեն վարդապետ, կուտարեր ազատություն կպուրեն. Սերքի մեջ որդակավին կպտրե խաղ ու խաղալիք, ինչ որդրի իր աչկերում թիմաց, որդեր կսիրեն քույն, քից ու բատկեր, ինչ որդրի անոր սեղանին վրասպոսի, ինչ ունեի ավելի բերջ, քիրքն է միայն, որ կգոչվի այպ է նրան, քրված տուղթի քանի մթերտ, բայց անոր հետ դհուս ձերքին ու սրդին մեջ, ինքին չգիտե, վեց անգամ չէ, թրի հայում սիրտ ես ամբողջ, բույսի վերջին ու մեծ լումաս, ծոր իշխանը պես պարտան, քեզի կուտան, բստիկ տղաս, վերջին տղաս։ Հրարկիս մեջ գիշերը զանգ են ասել, շտումներս պատրաստ իր մեղքը ուրիրին, բայց ժխորի մեջ կմորնան վերստին այն բահերն ուր զայն սիրած են մորիքին, ու կմորնամ ես նովաներնան բորոր, հորդ գիրքերում ժամերան է նխծածոր, երբ գինամ ոտքն իր տեսիրքին, ինչը որ անշարժանան պաղատակիս մեջ բոլորով։ Ու չեն իշեր ծորեք նասունք, երբ խունգ է ալավելի հեշտ գուրմում մամեր գրոր, իր ծպանքին մեջ ույսերս կրմելք է։
այդ փուրումի երկությունը, որ միշտ անգետ է ծորի ու կպարվրես իս, բոլոր հոգիս անձիր մոգությամբ մը կխնգե։ Նրան բարձր ու վճիտ, Արարատի Սուրբ նետի պես, պահիր նրան սրտիդ մոտիկ, քո պապերի աչունի պես, ոսոխի զարկիցը սև, դու պաշտպանիր գրծքով նրան, ինչպես մորդ կպաշտպանես, թե սուր քաշեն մորդ վրա, ուտես, որդիս, ուր էլ լինես, այս լուսնի տակ ուր էլ գնաս, թե մորն անգամ մտքից թանես, քո մայր լեզուն չմորանաս։ Ցմահ բարեկամներ, ուզույքերը ստեղծեցիր, սորվեցուցիր արվեստի սերը, ըլլա շիրագով, կամ մնագյան թադերախումքով, մեկի պատրաստած ծերնակներով և դիմանցի համեղ ճաշերով, դարիներ անցան քեզնից հերու, բայց թուգը մնաս սրտիս մեջ ընդմիշ, հույսով եմ, թե գաս ու բիդի ավրիս ճարբիկ և պատրաստ նոր սերունդներով։ Ես մնացած բոհեմ, այսօր քեզի լավ բաներ ուզի խոսի, սերեմ, երջանկելեմ, խաղաղ, լիորելեմ, կանան գույնս գույն ձաղ Սմերը դդոր մահացպնրող թրչնիքները։ Բարդեզներեն ուզեմ խոսի թեզի, բարդեզներեն, բարդերեն, կագաչներեն, բեխարներեն, հոլոր պույրերեն, թեզ մարմանդ պույր մանարեցի, հավերորդու երջանի գվլաս միշտ։ Այս բոեմը ես պինի մնա, ժամը մոլրցավ, կիդեմ թե մինչուշանս, հիմա Ասված դա և ավելի հարաջ էրտա ասկավոտում, որով է դեվ եսոստեղը երկու պան տեսան, մեկը աս համակավոտային գործապցությունն է, որ շատ կարիչի են է։ Ջարը այն է, որ մեզի մեզ մարդիկը երտան որ մացկաված, դեղերնիս պետք է, որ երդասարդներում նա։ Ավերիմ երդասարդներ, ավոր երեկոյթ մկազմակերվեցիք կշնանք։ Թեմքեր պրոդիկսյոն արտիստիկ գներգայացնե արկայության Թրները Թադերախաղը, Le Portes du Paradis, avec surtitrage en français. Պեմատրություն և մշակում Նանսի Իսա Թորոսյանի, կնկամայրությամբ Դիանա Հաջեթյանի. Թադերախաղը հիմնված է Մուշեղ Իշխանի «Մեռնիլը որքան դժվար է» թադերախաղին վրա, իր մահվան 30-ամյակի արծիվ.
դեղի գունենա ուրպատ 19 և շապատ 20 նոյեմբերի երեգոյան ժամը 8-ին, իսկ իրագի 21 նոյեմբերի երեգոյան ժամը 7-ին Բոլսահայ մշակութային կենտրոնեն ներս։ Դոմսերու համար հերացայնել Սոնյային 514-675-3753 կամ Նանսիին 514-647-2797 TV-ին։ Շաբաթ 30 հոկտեմբերին Հոմենետմենի Փյուրագանի Փանագավայրի մուտքին տեղի ունեցավ Կարնիկ Մգրդիչյան Փանագավայրի անվանագոչության արարողությունը։ Հովանավորությամբ Հոմենետմենի կենտրոնական վարչության և գազմագերբությամբ Հոմենետմեն Հասկի վարչության։ Արարողության ներկա գտնվեցան Հոյթա բյուրոյի ներկայացուցիչ Հակոբ Տեր-Խաչատուրյան, Հոյթա Արցախի կենտրոնական կոմիտեի անդամ Թավիթ Իշխանյան, Հոյթա Հայաստանի քերակույն մարմնի անդամ Փակրատ Եսայան, իրենց լիակումար նիստերը Երևանի մեջ կատարող Հոմենետմենի կենտրոնական վարչության անդամներ, հոմենետմենականներ, եղբայր Կարնիկ Մգրդիչյանի ընտանիքի անդամներ, բարեկամներ և ծանոթներ։ Այս առիթով Մգրդիչյան ընտանիքին անունով խոսք առավ Կարնիկ Մգրդիչյանի զավակը Նշտեհ Մգրդիչյանը, որը կպաշնենք ձեզի հետ։ Այս մահուն, այս վայրեն, այս ծերնարգին կարելի չէ զսպել զգացումներու վերուպերի վայրումները, որ գաբրինք։ Հպարտություն Կարնիկ Մգրդիչյանին գինն ու զավակները հրելալու։ Բախտավորություն եղբայր Կարնիկ Մգրդիչյանին հետ ապրած ու աշխատած հրելալու։ Ափսոսանք եւ ցավ եղբայր Կարնիկին վաղաժամ մեկնումին ու բացակայության պատճառով։ Դակավին մեզի ընդանեկան բարականներուս համար անհավատալի կթվի եղբայր Կարնիկ Մգրդիչյանի մահը։ Ին ամիսների հետ դակավին դժվար եւ անհնար է ընդունիլ անոր բացակայությունը մեր գյանկերեններս։ Եվ այսօր ալավելի դժվար է գտնվել հոս շրջապատված հոմենտմենականներով եւ սկալ ու նկատել անոր բացակայությունը ու խոսիլ իր մասին անցյալի եղանակով։ Ձանր է այս իրականությունը, իսկ ավելի ձանրը անոր համակերպիլը։ Գտնվելով հոս, կարելի չէ բամը չգտրվել ներկայեն եւ այս իրականությունեն ու երթալ մոդիկ անցյալ ու հիշել Իշել եղբայր Կարնիկ Մգրդիչյանին մշտական ներկայությունը այս բանակավայրենն է առնվազն վերջին 10 տարիներում ընթացքին։ Իշել այս բանակավայրի ընդարձակման աշխատանքները, հարյուրամյակի ծերնարկները, բանակումները։ Իշել ընդհանրապես անոր գաբվածությունը այս միության հետ, անոր մտահոգությունները, ծրագիրներն ու միտքերը, աշխատանքները, որոնք երբեմն դուրս գալով միութենական կյանք են, մաս կգազմեին իր անձնական կյանքին, երբեմն նաև մեր կյանքին։ Վերադառնալով ներկային, այս բանուն գրնամ միայն պատկերացնել, թե որքան ուրախ է հիմա հայրս, եղբայր Կարնիկը։ Գավադամ, որ ամ մեզի հետ է, լուր, գհետևի, գտիտե, և իր հատուկ ժպիտով գվայելը մեր բոլորի ներկայությունը, մեր այս հավաքը, իրեն համար շատ սիրելի վայրեն, Փյուրագանի մեջ։ Գավադամ, ու վստահ եմ, թե անհետ այսու պիտի հսկե այս վայրը ոչ իր աչքերով, այլ իր բարձունքեն։ Ոչ ֆիզիկապես հոս կանգնած, այլ իր նոր բնակարանեն, երկնային իր նոր բնակարանեն, իր շուրջ հավաքած հոմենտմենական բոլոր քույրերն ու եղբայրները, որոնք առհավետ հերացած են երկրային մեր կյանքեն, այս աշխարհեն, ու բանավոր բացակայությամբ հերու կմնան միութենական գործունեության։ Սակայն անոնք, միանալով Արարատ ու Արակած լեռներուն, պիտի պաշտպանեն այս բանակավայրը։ Բանակավայրը, որ ու պիտի շարնագե մնալ հավաքավայրը հոմենտմենական տարբեր սերունդներու, հազարավոր սկաուտներու, որոնցում միշտ հպարտ էր եղբայր Կարնիկը։ Բանակավայրը, որ հանդիպման վայրն է, և պիտի շարնագե մնալ լեցուն կյանքով աշխարհասպիր հոմենտմենականներու երկերով, բարերով, ծանոթություններով, ուրախությամբ և բաժանումի դխուր բահերով։ Իսկ մեզի համար, որպես եղբայր Կարնիկին ընտանիքի անդամները, այս բանակավայրը մեր գյանկերեններս յուրահատուկ տեղ ունենալով, այս բահենը սկսյալ, պիտի ստանա դարբեր իմաստ, ու պիտի դառնա դարբեր նշանակություն ունեցող յուրահատուկ վայրը։ Այսօր Փյուրագանի այս տարածքը մեր գյանքին անբաժան մեկ մասը պիտի դառնա։ Մեր ներշնչարանը, մեր հույսի և ուժի աղբյուրը, մեր հենարանն ու մեր ուխտավայրը։ Ուստի, թույլ տվեք դարձյալ փոխանցեմ մեր ընտանիքին կողմէ մեր խորին շնորհակալությունը Հոմենտմենի կենտրոնական վարչության այս գեղեցիկ նախաձեռնության մտահղացման և իրագործման համար, նաև շնորհակալություն Հոմենտմենի մեծ ընտանիքին, յուրաքանչյուր հոմենտմենականի,
որոնք մեզի հետ էին, հիշեցին, հարկեցին, ու գշարունակեն վարբահել եղբայր Քառնիկին հիշատակները, ու գշարունակեն ու պիտի շարունակեն անոր աշխատանքները, իրականացնելով անոր ագամա անավարտ ցկած գործերն ու ձևակերպները. Վերջապես մեր պապակն է, որ օմենդմենի Փյուրականի Քառնիկ Մկրտիչյան անունը գրող այս բանակավայրը շուտով վերակտնե իր բնական ու ամբողջական աշխուժությունը ու թիմավորե աշխարի 4 կողմերեն եկած սկաուտները։ Նաև գուսանք, որ հորս կյանքը խլած անողոք հիվանդությունը երբեք ակեր չհանդիսանա այս գործի հաջողության։ Շնորհակալություն եւ ձեր բարձր գալ։ Ինչքան էլ անցնեն նոր